օրհնություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս և երկրի, ըսած մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողուք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե, զի քո արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն։ Իմաստություն Հոր Հիսուս, տուր ինձ իմաստությունս բարիս խորել և խոսել և գործել առաջի քո ամենայն ժամ, ի չար խորհրդոցի բանից և ի գործոց փրկյազիս և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս, ամեն։ Համեցեք։ Եթե եղբայրս Որ խնդրեմ կանջատեք։ Մենք հասել էինք Հռոմեացիներ 5-րդ գլուխ։ Ուրեմն հավատով արդարացված խաղաղություն ունենք Աստծո հետ մեր Տեր Հիսուս Քրիստոսով, որի միջոցով հավատով ընդունեցինք այն շնորհը, որի մեջ կանք և պարծենում ենք Աստծո փառքի հույսով, և ոչ միայն այսքանը, այլ դեռևս պարծենում ենք նաև մեր նեղությունների մեջ, որովհետև գիտենք, որ նեղությունները համբերություն են բերում, համբերությունը փորձություն, փորձառությունը հույս, հույսը երբեք չի ամաչեցնում, որովհետև Աստծո սերը սփռված է մեր սրտերում Սուրբ Հոգու միջոցով, որ տրվեց մեզ։ Այս հատվածում Պողոս առաքյալը առաջին հերթին արտահայտում է իր վստահությունը Աստծո նկատմամբ և նաև ուրախությունը, որ ինքը ունի հնարավորություն Աստծո նկատմամբ հավատքի մեջ ամուր լինելու և նաև այդ հավատքի պտուղները ճաշակելու և վայելելու։ Աստված իրականում մեզ տալիս է այդ հնարավորությունը, որովհետև հավատքի կյանքը շատ հաճախ մենք պատկերացնում ենք այսպես, որ ինչ-որ բան մենք պիտի անենք։ Իհարկե, այն ինչ որ պիտի մենք անենք և այն սկզբունքներով, որ մենք պիտի ապրենք մեր հոգևոր կյանքում, այդ նրա համար չէ, որ մենք Աստծուն դրանով լավություն ենք անում։ Այն ինչ որ մենք պիտի անենք, այդ ամեն ինչ ունի արդյունք, ունի պտուղներ և այդ պտուղները ուրախացնում և մխիթարում են մեզ, որովհետև գիտեք Աստծո նկատմամբ ունեցած հավատքը միայն սիստեմավորված պատկերացնել և ասել, որ հետևեմ այս կամ այն կանոններին ու սկզբունքներին և ես կասեմ, որ հավատացյալ եմ կամ հավատքի մեջ հաստատուն եմ, այդքանը բավական չէ, որովհետև հավատքը այդ օրենքներից ու ձևավորված կանոնակարգերից շատ ավելին է։ Հավատքի մեջ անհրաժեշտ է ու կարևոր է վստահությունը, հավատքի մեջ կարևոր է փորձառությունը, հավատքի մեջ կարևոր է հույսը և
հավատացեք, որ վստահությունը Աստծո նկատմամբ շատ ավելին կարող է անել, քան որևէ օրենք, որին որ մենք կհետևենք։ Ես չեմ ասում օրենքի չպիտի հետևենք կամ օրենքները պիտի մերժենք, բայց այդ օրենքների հիմքում պիտի լինի սերը, վստահությունը Աստծո նկատմամբ։ Շատ հաճախ մարդիկ գալիս են եկեղեցի եւ մասնակցում որևէ արարողության, դա կլինի խորհուրդ, ինչպես ասենք մկրտության խորհուրդը, պսակի խորհուրդը, կամ կլինի պարզ բարեպաշտական որևէ սովորույթ, ասենք մատաղ են բերում օրհնելու կամ խաչ են բերում օրհնելու, բժշկության աղոթք են խնդրում եւ այլն։ Ցանկացած բան, որ մենք գալիս ենք եկեղեցի եւ ակնկալում Աստծո օրհնությունը, այդ ամենը հստակ ինչ որ օրենքներով ու կանոններով է, չէ՞։ Մկրտության արարողություն ունի կանոններ, որ աղոթքից հետո, որ երգը, որ շարականը կամ պսակինը կամ որևէ այլ արարողակարգ ունի հստակ կանոն, բայց այդ կանոններից առավել այդ արարողությունները, որ կատարվում են հավատացյալի համար, դրանով Աստված իր սերն է ի ցույց դնում կամ իր սերն է բացահայտում այդ մարդու հանդեպ։ Իսկ դա լավագույն վկայություն է, որ մարդը եկավ պսակադրվեց, է որ մարդը եկավ օրհնվեց, եկավ մկրտության մասնակցեց եւ մկրտվեց։ Դրանով Աստծո սերն է դրսևորվում այդ մարդու նկատմամբ։ Եվ մենք պիտի կարողանանք այդ սերը պինդ պահել, այդ շատ կարևոր է, այդ սերը պինդ պահելու ճանապարհին մեզ պետք է փորձառություն, մեզ պետք է վստահություն, մեզ պետք է հույս, ոչ միայն ասել, որ Աստված գոյություն ունի, Աստված ամենակարող է, Աստված այսպիսին է, Աստծո հատկանիշները թվարկել դեռ չի նշանակում Աստծուն հավատալ, պետք է կարողանալ Աստծո այդ վստահությամբ այդ կենթանի շփումը եւ կենթանի հարաբերությունները Աստծո հետ հաստատել եւ դրանով ապրել, որովհետեւ իրականում այդ հավատքի պտուղները, վստահությունից, հույսից, փորձառությունից ծնված հավատքի պտուղները մեզ տալիս են խաղաղություն, մեզ տալիս են ներդաշնակություն, մեզ տալիս են հնարավորություն Աստծո հետ հաշտվելու, որովհետեւ Աստված ինչպես արդարացրեց մարդուն։ Իր սիրով, չէ, իր ներողամտությամբ, իր ողորմածությամբ։ Մարդը ոչինչ չուներ Աստծուն հատուցելու, իր մեղքերի փոխարեն մարդը ոչինչ չուներ հատուցելու։ Աստված ներեց մեզ, եւ Աստված իր սերը արտահայտեց մեր նկատմամբ, եւ դրանով մենք արդարացանք։ Հետևաբար եւ այդ ամենը իրականություն դարձրեց Աստված իդեմս Քրիստոսի, ով մարդացավ եւ եկավ աշխարհ։ Եվ Քրիստոս մեզ մեր առաջ, բոլորիս առաջ բացեց հենց Աստծո ողորմության դուռը եւ ցույց տվեց այդ սիրո ու ողորմածության ճանապարհը։ Իհարկե այդ ճանապարհին կամ դժվարություններ, կամ փորձություններ, այս էլ մենք պիտի նկատի ունենանք եւ հաշվի առնենք, եւ Պողոս Առաքյալը մեզ այդ ամեն ինչի մասին զգուշացնելով մեզ սովորեցնում է, որ պետք է այդ փորձություններն ու այդ դժվարությունները հաղթահարել, ոչ թե հուսահատվել, եւ պետք է հաղթահարել։ Երբ որ դու այդ փորձությունները հաղթահարեցիր, դու ձեռք ես բերում փորձառություն։ Իսկ այդ փորձառությունը քո կյանքում ծնում է հույս, որովհետեւ ամենամեծ անարդարությունն է, երբ որ մարդը հանդիպում է կյանքում դժվարությունների ու փորձությունների, ասի Աստված ինձ լքել է։ Այս ամենամեծ անարդարությունն է։ Եվ ինքդ քո հանդեպ, եւ Աստծո հանդեպ, եւ աշխարհի հանդեպ։ Ուղղակի նման բան չի կարող լինել։ Մենք այդպես վարվում ենք, մենք այդպես անում ենք, որովհետեւ մենք մեր մեջ ուժ չենք գտնում այդ փորձությունները հաղթահարելու։ Աստված ոչ մի դեպքում, ոչ մեկին չի տալիս փորձություն, որ այդ մարդու ճանապարհին խոչընդոտ լինի եւ այդ մարդը չկարողանա քայլել փրկության ճանապարհով։ Ուղղակի չի կարող նման բան լինել։ Մեր վերաբերմունքն է կարևոր։ Մենք ենք շատ հաճախ սխալ վերաբերվում այս իրողությանը, որտեղ ծուլանում ենք, որովհետև չենք ուզում պայքարենք, չենք ուզում մի քիչ ջանք գործադրենք, բողոքելը, հուսահատվելը, ձեռքերը ծալած նստելը, միշտ էլ ամենահեշտ տարբերակն է ցանկացած դժվարության ու փորձության մեջ ասելու, որ դե Աստված ինձ լքեց կամ Աստված ինձ այսպես պատժեց։ Այս ամենաանարդար վերաբերմունքն է ինքդ քո նկատմամբ եւ աշխարհի ու Աստծո։ Փորձեք պայքարեք ու կտեսնեք, թե ինչի համար էր այդ փորձությունները։
Մենք այդ փորձությունների ենք երբ որ հանդիպում, ոչինչ չենք անում ու նստում դարդ ենք անում կամ լաց ենք լինում, թե ինչի էսպիսի դժվարություններ իմ կյանքում։ Փորձեք հաղթահարել։ Այդ ժամանակ ձեր հարցի պատասխանը կստանաք, թե ինչու։ Միակ ճանապարհը հարցերին պատասխանը ստանալու այդ փորձությունները հաղթահարելն է։ Երբ որ հաղթահարեցիք, արդեն դուք կստանաք ձեր հարցերի պատասխանները։ Որտեղ դրա արդյունքում մարդը ավելի կոփվում է, ավելի ամրանում է, ինչպես որ ոսկին, չէ, կրակի մեջ անցկացնելով մաքրվում եւ զտվում է։ Հետևաբար, եթե կուզեք, կարող է շատ այսպես աբսուրդ թվա առաջին հայացքից, բայց փորձություններն ու դժվարությունները մեր կյանքում Աստծո սիրո դրսևորումներն են, որտեղ այդ փորձությունների դժվարությունների մեջ Աստված միշտ մեր կողքին է։ Ուղղակի մենք պիտի կարողանանք դա տեսնել։ Իսկ եթե մենք կարողանում ենք պայքարել, կարողանում ենք հաղթահարել, տեսնում ենք, որ մեր կյանքում ինչ որ բան ստացվեց, ես հաղթահարեցի, ես ավելիին հասա, այդ ժամանակ մեր կյանքում զորանում է հույսը։ Եվ այդ հույսը մեզ օգնում է ավելին անելու, ապրելու եւ չվախենալու այն մտքից, որ դու կոչված ես աշխարհը փոխելու, քո շուրջը, քո կյանքը փոխելով աշխարհը փոխելու։ Քրիստոս ճիշտ ժամանակին մեզ մեղավորներից համար մեռավ, որովհետև հազիվ թե մեկն արդար մարդու համար մեռնի։ Բարի մարդու համար թերևս մեկը համարձակվի մեռնել։ Աստված իր սերը մեր հանդեպ հայտնեց նրանով, որ չնայած մեղավոր էինք, Քրիստոս մեզ համար մեռավ։ Այժմ մենք արդարացված ենք իր արյունով, որ չափ առավել նրանով փրկված կլինենք բարկությունից, որովհետև եթե հաշտվեցինք Աստծո հետ եւ իր որդու մահվամբ, այն ժամանակ, երբ թշնամի ենք իրեն, որ չափ առավել փրկված կլինենք նրա կյանքով, երբ արդեն հաշտված ենք։ Եվ ոչ միայն այսքանը, այլ դեռևս պարծենում ենք նաև Աստծով մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհիվ, որի միջոցով հենց հաշտություն ընդունեցինք։ Գիտեք, այն որ Աստված իր կյանքը տվեց մեր փրկության համար, դա Աստծո սիրո կատարյալ դրսևորումներ։ Իհարկե, ինչպես Պողոս Առաքյալն է ընդգծում, փորձեք որևէ մարդու համոզել, որ իր կյանքը տա մի մեղավորի կամ անարժան մեկի համար։ Ոչ մի մարդ նման բան չի անի, բացարձակապես չի անի։ Այո, գուցե մարդը իր սիրելիի համար կյանքը տա, ծնողը իր զավակի համար, ընկերոջ համար, հայրենիքի համար, եկեղեցու համար, հավատքի համար, բարձր արժեքների համար։ Այո, կլինեն, կան եւ եղել են եւ կլինեն մարդիկ, որոնք իրենց կյանքը այս արժեքների իրենց սիրելիի համար կտան, բայց մեղավորի ու անարժան մարդու համար ոչ մեկ իր կյանքը չտա։ Այդ հրաշքը գործեց միայն Քրիստոս։ Երբ որ Քրիստոս եկավ, մենք իրեն մարդիկ իրեն խաչում էին, մարդիկ իրեն դատապարտում էին, իրեն զրպարտում էին, մարդիկ մեղքերի մեջ թաղված, բայց Քրիստոս չասեց փոխվեք, ձեր համար կյանքս կտամ։ Քրիստոս իր կյանքը տվեց բոլոր մեղավորների համար, մեր բոլորիս համար։ Եվ այսօր շարունակում է Քրիստոս այդ հրաշքը յուրաքանչյուրիս կյանքում գործել, մեզ անարժաններից համար իր կյանքը տալով։ Գիտեք, մարդու համար, մենք այս իրողությունը, այս ճշմարտությունը հասկանալու համար բավական չի, որ մենք այսպես վերաբերմունք ճշտենք, մենք ինչպես պիտի վերաբերվենք Քրիստոսին, այ որ Քրիստոս իր կյանքը տվեց մեր համար, այն վերաբերմունքը Քրիստոսին պիտի փոխվի, ես մի քիչ պիտի ավելի շատ սիրեմ, պիտի ավելի շատ հավատամ կամ պիտի ավելի խելոք բալիկ լինեմ Աստծո համար։ Չէ, այստեղ խնդիրը մենակ վերաբերմունքի հարցը չի, իրականում ուզում եք գնահատել, որ այն, որ Քրիստոս իր կյանքը տվեց ձեզ համար, փոխեք ձեր կյանքը, ոչ թե ձեր վերաբերմունքը, այլ փոխեք ձեր կյանքը, որտեղ մենք շատ հաճախ այդ վերաբերմունքը փոխում ենք ընդհանրապես տեսական ձևակերպումներով եւ զգացմունքային դրսևորումներով։ Բայց հենց որ մի քիչ ավելի դժվարությունները, փորձությունները թուլանում են մեր կյանքում, մենք մոռանում ենք այդ ամեն ինչի մասին։ Քրիստոս իր կյանքը տվեց ոչ թե որ մենք իրեն լավ վերաբերվենք, ասենք ինչ լավն է Քրիստոս, ինչ բարի է, ինչ ողորմած է, Աստված դրա կարիքը չունի։ Քրիստոս իր կյանքը տվեց, որ մենք մեր կյանքը փոխենք։ Այս ամենամեծ ու կարևոր առաքելությունն է, ինչի համար որ Քրիստոս եկավ աշխարհ։
Իսկ այս ճանապարհին Քրիստոս նախ փոխեց մեր կարգավիճակը իր հանդեպ, մեզ արդարացրեց իր սիրով, իր ողորմությամբ, իր արյամբ, եւ հենց այդտեղից է որ սկսվում է մեր փրկության ճանապարհը։ Դա հենց արդարության ճանապարհն է, որտեղ որ մենք պիտի լինենք արդարամիտ մեր նկատմամբ, աշխարհի նկատմամբ եւ Աստծո նկատմամբ։ Իսկ այդ արդարամտությունը մեզ ենթադրում է ոչ թե ուղղակի ընդհանրապես մեղքեր չգործել։ Լավ կլինի որ մեղքեր չգործենք, բայց հասկանալի է որ մարդու համար դա մի քիչ անհնար է։ Չասեմ ընդհանրապես անհնար է, բայց ռեալ գործնական կյանքին նայելով բոլոր մարդիկ էլ մեղքեր գործում են։ Բայց արդարանալ, արդարությամբ ապրել նշանակում է կյանքը իրականում փոխել, նշանակում է աստվածային սերը, աստվածային օրհնությունը մեզ պիտի առաջնորդի մեր բոլոր փորձությունների եւ դժվարությունների մեջ։ Ինչպես որ մեկ մարդու միջոցով մեղքն աշխարհ մտավ եւ մեղքի միջոցով էլ մահը, այնպես էլ բոլոր մարդկանց մեջ տարածվեց մահը, որովհետեւ բոլորն էլ մեղանչեցին, քանի որ մինչև օրենքը մեղքը կար աշխարհում, բայց մեղքը նկատի չի առնվում, քանի դեռ օրենք չկար։ Սակայն Ադամից մինչև Մովսես մահը թագավորեց նույնիսկ նրանց վրա, ովքեր չմեղանչեցին Ադամի հանցանքների նմանությամբ, Ադամի, որ նախօրինակն է նրա, որ գալու էր։ Բայց շնորհն այնպես չէ, ինչպես հանցանքը, որովհետև եթե մեկի հանցանքով շատերը մեռան, որչափ առավել Աստծո շնորհն ու պարգևը մեկ մարդու Հիսուս Քրիստոսի շնորհով առատացան շատերի մեջ։ Քրիստոսի առատ պարգևները չեն համեմատվում այն չարիքի հետ, որ արեց մի մարդու մեղքը։ Որովհետև մի անկումը դատապարտություն բերեց, մինչդեռ բազմաթիվ մեղքերի նկատմամբ շնորհաբաշխ արարքը առաջնորդեց արդարության, որովհետև եթե մեկի հանցանքով մահը օրեց այդ մեկի միջոցով, որչափ առավել որ շնորհի արդարության պարգևի առատությունն են ստանում, կթագավորեն կյանքի մեջ մեկի Հիսուս Քրիստոսի միջոցով, ապա ուրեմն ինչպես մեկ հոգու հանցանքով բոլոր մարդիկ դատապարտության ենթարկվեցին, նույնպես եւ մեկ հոգու արդարությամբ բոլոր մարդիկ կյանքի արդարությանը կհասնեն։ Որովհետև ինչպես մեկ մարդու անհնազանդությամբ շատերը մեղավոր եղան, նույնպես եւ մեկ հոգու հնազանդությամբ շատերը արդար պիտի լինեն։ Բայց օրենքը մեջտեղ եկավ, որպեսի Երևան գա հանցանքների բազմությունը, որովհետև որտեղ մեղքը շատացավ, շնորհն ավելի առատացավ, որպես ինչպես որ մեղքը թագավորեց մահվամբ, նույնպես եւ շնորհը կթագավորի արդարությամբ հավիտենական կյանքի համար մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Գիտեք, հետաքրքիր այստեղ ձևակերպում կա, որ Պողոս Առաքյալը ընդգծում է մեկ մարդու կարևորությունը։ Տեսեք, մի կողմից Պողոս Առաքյալը խոսում է, թե ինչպես մեկ մարդու մեղքի պատճառով եկավ մահը աշխարհ, մեղքը մտավ աշխարհ, եւ ինչպես կրկին միակի միջոցով արդարությունը, Աստծո սերը մտավ աշխարհ, փրկությունը, շնորհ Աստծո իրական դարձավ մեր կյանքում։ Գիտեք, տեսեք, հրեաների մոտ կար այսպեսի մի պատկերացում, այսինքն իրենց համար կարևոր էր պատկանելիությունը, ազգին, կրոնին, որտեղ որ իրենք ապրում էին, որ իրենք պատկանում էին։ Դրանից դուրս հրեան, ասենք հրեան այդ ազգից դուրս ինքը իրեն հրեա չէր պատկերացնում։ Այսինքն մարդը, հրեան, անհատը ինքը իրեն հրեա էր պատկերացնում, երբ որ ինքը այդ միավորի մեջ էր, որտեղ շատ ուժեղ էր դրված այդ պատկանելիության զգացումը։ Իհարկե, սա լավ զգացում է, լավ առաքինություն է։ Մենք էլ այսօր խնդիր ունենք պատկանելիության։ Երբ որ դու գիտես, թե ինչ ազգի ես պատկանում, ինչ կրոնի ես դավանում, ինչ մշակույթի ես պատկանում, այսօր ցավոք սրտի մենք այսպիսի իրավիճակում ենք, որտեղ որ մենք ապրում ենք, ավելի շատ հենց դրա պատճառով, որ մենք չունեցանք այդ պատկանելիության գիտակցումը, չհասկացանք մեր պատկանելիությունը եւ դրա համար էլ չկարողացանք պահպանել այն արժեքները, որոնց որ մենք պատկանում էինք իրականում։ Բայց մյուս կողմից պատկանելիությունը կրոնին, ազգին, որևէ միջավայրի, այդ չի նշանակում անհատականության վերացում։
որտեվ յուրաքանչյուր մարդ նաև անհատականություն է։ Այդ անհատականության եզակիության գիտակցումով է, որ պիտի արժևորվի մեր պատկանելիությունը այս կամ այն հասարակությանը, կրոնին կամ մշակույթին կամ ազգին։ Ադամը անհատականություն էր եւ իբրև անհատ Ադամը մեղանչեց, թեև Ադամի մեղքը նաև այսպես հավաքական կերպով անդրադարձավ բոլոր մարդկանց վրա, բայց այդ չի նշանակում, որ բոլոր մարդիկ դատապարտված էին։ Յուրաքանչյուր մարդ կարող էր իր անհատականությամբ եւ եզակիության ընդգծումով դուրս գալ այդ շղթայից։ Ինչպես որ մինչև Քրիստոս ինչքան մարդիկ եղան, Մովսեսը, Նոյը, Աբրահամը, ինչքան այսպիսի մարդիկ արդարացան եւ արդարությամբ ապրեցին, անկախ նրանից, որ իրենք այդ հավաքական այդ միավորի մի մասն էին կազմում։ Հետևաբար փրկության համար, փրկության առաջնորդվելիս շատ կարևոր է, որ մենք լինենք եզակի, անհատականություն։ Քրիստոնյան այլ կերպ չի կարող իր կյանքը պատկերացնել։ Գիտեք, կան ընդհանուր օրենքներ, կան ընդհանուր սկզբունքներ, որոնց որ մենք հետևում ենք, բայց այդ ընդհանուր օրենքները ու սկզբունքները կաղապարներ չեն, որ մեզ տրված են, մենք էլ պիտի այդ կաղապարների մեջ տեղավորվենք։ Ասենք նույն փարիսեցիության մեջ կար այդ ֆանատիզմը։ Եթե դու փարիսեցի ես, դու պետք է լինես այս տեսակ։ Կար որոշակի այսպես ձևավորված կաղապար, մարդը այնտեղ իր անհատականությունը, իր եզակիությունը զոհում էր, հանուն այդ կաղապարի, որտեղ այդպես հարմար է, այդպես հեշտ է։ Այնտեղ կան հստակ սկզբունքներ, չափանիշներ, ինչը կարելի է, ինչը չի կարելի, եւ այնտեղ հոգին չէր կարևոր, այնտեղ կարևոր էր արտաքին դրսևորումները։ Նույնը այսօր մեր հոգեվոր կյանքում ֆանատիզմը վերաբերում է մարդու արտաքին դրսևորման։ Ցանկացած ֆանատիզմի դրսևորում, ասենք կողքից մարդը կարողա տեսնի, ասենք այդ ֆանատ որևէ հավատացյալ է, ասի այս մարդը էս ինչ խորը հավատացյալ է, բայց իրականում այդ ամեն ինչ որ դու տեսնում ես, դա արտաքին դրսևորում է։ Ներքին բովանդակությունը բոլորովին այլ պատկեր է։ Եվ դրա համար է, որ եկեղեցի եւ քրիստոնեությունը մերժում է ֆանատիզմը, որտեղ դա ձևապաշտության, փարիսեցիության դրսևորում է մեր կյանքում։ Քրիստոս ընդհակառակը եկավ ասեց մարդը պիտի ներսից փոխվի, իսկ ներսից փոխվելու համար մարդը իր եզակիությունը պիտի գիտակցի, պիտի ինքը հասկանա, որ ինքը անհատ է, եւ ինքը պատասխանատվություն պիտի ունենա իր անձի նկատմամբ, իր որոշումների, իր գործի նկատմամբ եւ այն տիրույթի, որին որպես տնտես ինքը նշանակվել է։ Հետևաբար անհատականության գիտակցումը մեզ ուղիղ առաջնորդում է նաև պատկանելիության գիտակցման, պատկանելիություն Աստծուն։ Այդ անհատականությունը մեր մեջ օգնում է, որ մենք բացահայտենք մեր պատկանելիություն Աստծուն, որտեղ երբ որ մարդը հստակորեն նայում է իր հոգու խորքը, այնտեղ Աստծո պատկերն է տեսնում։ Եվ բնականաբար այս դեպքում յուրաքանչյուր մարդու առաքելությունը այդ պատկերի համապատասխան ապրելու եւ այդ պատկերը ամբողջ իր կյանքի ընթացքում ել ավելի զորացնելու։ Պողոս առաքյալի այս գլխում երեք կարևոր, այսպես հանգրվաններ է շեշտադրվում։ Առաջինը հավատք։ Հավատքի պտուղը ո՞րն է։ Ինչի ենք մենք հավատում, կամ հավատքը մեզ ինչ պիտի տա։ Խաղաղություն, հույս եւ սեր։ Այս ամենակարևոր պտուղներն են հավատքի։ Եթե դու հավատում ես ու չունես խաղաղություն, չունես սեր, չունես հույս, ուրեմն մենք խնդիր ունենք վերանայելու, ում ենք հավատում, եւ կամ արդյոք հավատում ենք կամ ոչ։ Հավատքի շարժը կամ ուղղությունը հենց այսպես է։ Փորձության մասին է նաեւ Պողոս առաքյալը խոսում։ Փորձության պտուղը որը պիտի լինի։ Փորձության պտուղը համբերությունն է, հոգևոր փորձառությունն է եւ հույսն է։ Եթե մենք իրականում հայտնվում ենք դժվարությունների ու փորձությունների մեջ, ուրեմն մենք պիտի կարողանանք համբերել։ Համբերել չի նշանակում նստել ու սպասել։ Համբերել նշանակում է չհուսահատվել, ձեռքերը ծալած չնստել, զենքը վայր չդնել։ Համբերել նշանակում է պարզապես լռությամբ պայքարել, գուցե եւ անհույս։ Գիտեք, շատ կյանքում լինում են շատ իրավիճակներ, որ
Մարդիկ ունեն տարբեր փորձություններ ու տարբեր դժվարություններ եւ գալիս են եկեղեցի դիմում մեզ, որ այսպիսի փորձություններ ու դժվարություններ կան, ինչ անենք։ Իրապես անկեղծորեն լինում են այնպիսի իրավիճակներ, որ չգիտես մարդուն ինչ ասես։ Որտեւ իրականում կան այնպիսի դժվարություններ ու փորձություններ, մարդը օբյեկտիվորեն փորձում է քեզ, այսպես չակերտներով ապացուցել, որ ոչինչ անել հնարավոր չէ։ Այ ինքը ոչինչ չի կարող անել այս իրավիճակում։ Լինում են այդպիսի ծայրահեղ իրավիճակներ։ Միակ բանը, որ ես նման դեպքում մարդուն կարողանում ասել, եկեք համբերենք։ Ասում մի քիչ համբերի, մի հուսահատվի, մի շտապ այսպես եզրակացություններ արա, որ վերջ Աստված քեզ լքել է։ Չկա այդպիսի բան։ Գուցե մենք այս պահին չենք հասկանում, ես էլ դուք էլ միասին չենք հասկանում, ինչի է այսպես։ Եկեք համբերենք։ Ես չեմ առաջարկում ուղակի նստել սպասել։ Ես առաջարկում եմ, որ չհուսահատվի, սա էլ է պայքար։ Փնտրել Աստծուն, համբերել ասելով, նկատի ունեմ, փնտրեք Աստծուն ձեր կյանքում։ Շարունակեք փնտրել, ոչ թե հարց տվեք, հարցի պատասխան սպասեք նոր, որ ես էլ հարցնեմ, տեսնեմ Աստված ինչ կպատասխանի, նոր որոշեմ, կգնամ Աստծո հետևից։ Չէ, ուղղակի հարցեր մի տվեք։ Ուղղակի փորձեք սպասել մի քիչ։ Այդ пассив սպասումը չի։ Աստված վստահաբար ճանապարհ ցույց կտա։ Եվ կյանքում լինում են այդպիսի հրաշքներ։ Եվ լինում է շատ հաճախ։ Որովհետև մենք մարդիկս միշտ չի, որ ամեն դժվարության ու փորձության մեջ ամենակարող ենք։ Բոլորս էլ ունենք թերություններ, բոլորս էլ ունենք սահմանափակ պատկերացումներ։ Նույնիսկ շատ հաճախ մարդիկ գալիս են եկեղեցի, դիմում են հոգևորականներից, մտածելով, թե մենք ամեն ինչ գիտենք։ Իրականում այդպես չի։ Շատ իրավիճակներ կան, որոնց մենք էլ չենք հանդիպել եւ առաջին անգամ ենք հանդիպում։ Մենք էլ խնդիր ունենք սովորելու, մենք էլ խնդիր ունենք հասկանալու, բայց գիտենք մի բան, որ պետք է Աստծուն վստահել։ Գիտենք մի բան, որ Աստծո ձեռքից ամեն ինչ պետք է Աստծո ձեռքից վերցնել։ Ոչ թե արատավոր դրսևորումը մեր կյանքի, որ ուրախություն է, երջանկություն է, հաջողություն է, ուրեմն փառք Աստծո։ Երբ որ դժվարություն է, փորձություն է, ասում ենք վերջ, Աստված չկա, այս ամեն ինչը չարն է անում։ Չարը ոչինչ չի կարող անել մեր կյանքում, եթե մենք թույլ չտանք։ Եվ մյուս երրորդ կարևոր հանգրվանը, ինչին այսպես շեշտադրում է Պողոս Առաքյալը, առհասարակ Աստծո ներկայությունը մեր կյանքում։ Աստված որպես Սուրբ Երրորդություն։ Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված։ Հայր Աստված մեզ խաղաղություն է բերում։ Աստված մեզ արդարացնում է, Հայր Աստված մեզ խաղաղություն է պարգևում։ Որդի Աստված մեզ ցույց տվեց փորձությունները հաղթահարելու, հոգևոր փորձառություն ամբարելու ճանապարհը։ Իր մարդեղությամբ մեզ ցույց տվեց ինչպես պիտի ապրես, որպեսզի կարողանաս հաղթահարել քո կյանքի փորձություններն ու դժվարությունները։ Իսկ Սուրբ Հոգին մեզ առաջնորդում է հույսի եւ սիրո ճանապարհով։ Եվ հոգևոր մեր կյանքի ամենակարևոր հանգրվանը ոչ թե որ Սուրբ Երրորդությունը բաժանենք մասերի, այս պահին ինձ Հայր Աստված է պետք, այս պահին ինձ Որդի Աստվածն է պետք, կամ այս պահին Սուրբ Հոգին, այլ առհասարակ Սուրբ Երրորդությունը մեր կյանքի հենց ինքը Աստված իր ամբողջ էությամբ, Սուրբ Երրորդությամբ, 3 անձերով Սուրբ Երրորդության, ամբողջ Աստվածությունը պատրաստ է մեզ առաջնորդելու։ Իսկ մենք շատ հաճախ սկսում ենք մասնատել, սկսում ենք ասել, որ այսքանը մեզ պետք չի, մեզ ամբողջը պետք չի, մի փոքրիկ մասն է պետք։ Աստված կամ տալիս է լրիվ, կամ չի տալիս։ Կամ մենք պետք է լրիվ վերցնենք, կամ կիսատ պրատ, չկա այդպիսի բան։ Գրեք օրինակ ասենք կյանքում մենք ամեն ինչից սիրում ենք մի քիչ։ Ամեն ինչից պիտի լինի, բայց քիչ։ Այդպես չի լինում։ Աստված մեզ այդպես ոչինչ չի տալիս։ Աստված կամ լրիվ տալիս է իր կյանքը, ու դու պատրաստ պիտի լինես դա ընդունելու, կամ կիսատ ոչինչ չի լինում։ Այդ արդեն մեզ որևէ կերպ, որևէ տեղ չի հասցնի։ Իսկ մենք մարդիկս ասում ենք, չէ, քան ամբողջը որ տվեց, մենք դա պատասխանատվություն է, դրա տակից դուրս գալ է պետք։ Դրա համար մենք անընդհատ վարանում ենք եւ այսպես անընդհատ հետ ենք քաշում, թե վերցնենք, թե չվերցնենք։ Գրեք, այստեղ հարցը ընտրության առաջ չի, որ մենք կանգնած ենք, վերցնենք թե չէ։ Այստեղ այս ընտրություն չի, տեսակի հարց է։ Եթե մարդը ազնիվ է, անկեղծ, ինքը այդ հարցը չի տանք իր առաջ, վերցնեմ թե չէ, ոնց թե չվերցնես։ Այդ սերը քեզ հենց այդ բան չի էլի, որ մատուցվում է, դու էլ պիտի որոշես, ուզում ես թե չես ուզում։
Այդ սերը շնոր է, որ այդ սերը արժևորելու համար դու պիտի վերցնես, ուրիշ տարբերակ չկա։ Իսկ եթե չես վերցնում, ուրեմն մի դատապարտիր, մի քննադատիր, մի բողոքիր, ապրի քո կյանքով, ոչ մեկ քեզ չի ասում ինչի չվերցրեցիր, նույնիսկ Աստված չի ասում ինչի չվերցրեցիր։ Աստված կարող է ցավ ապրել, բայց քեզ չի դատում կամ չի դատապարտում։ Բայց եթե վերցնում ես, ուրեմն վերցրու պատվով։ Չէ, ուրեմն կիսատ բրատ հոգևոր կյանքում ոչինչ պետք չի անել։ Այդ ինքնախաբեության ճանապարհ է։ Երևի թե այսքանը, ինչ որ այսօր ուզում եի ասել։ Եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Լիանա ջան, իրականում այդ ես չեմ, այդ ավետարանի ճշմարտություններն են մեր բոլոր հարցերի պատասխանները տալիս։ Շատ լավ է, որ գալիս եք, որտեվ կենթանի շփում այսպես շատ ավելի կարևոր է, շատ ավելի իրական է, շատ ավելի օգտակար։ Որևէ տարիք հատուկ այսպես նշանակություն կամ դերակատարություն չունի, բայց երբ որ մարդը հասնում է չափահասության տարիքի, ուրեմն շատ ավելի մարդը պիտի լրջորեն եւ շատ ավելի այսպես չափահասի պես իրեն պահի կյանքի բոլոր հանգրվաններում, բայց ինչ-որ հատուկ ասել այս տարիքը ավելի օրհնված տարիք է, քան մյուսը, իհարկե նման բան չկա։ Այո։ Չէ, ուղղակի 30 տարեկանը հրեաների մոտ Պաղեստինյան շրջան այն ժամանակ չափահասության տարիքներ եւ Քրիստոս հիմա 3 տարի 30 տարեկանից հետո եւս 3 տարի հիմնականում աշխարհի վրա քարոզեց հասարակական գործունեություն ծավալեց մինչեւ 30 տարեկանը Քրիստոս հասարակական գործունեություն չի ծավալել։ Ուրիշ աղոթենք Պահպանյազ մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ սուրբ եւ պատվական խաչիքո փրկյա ազատյա հերևելի եւ հանրևույթ թշնամվույն արժանավորյա գոհության փառավորել սար եւ զորթի եւ սուրբ հոգիտ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Աստված ձեզ հետ